Շնորհակալություն, մեծարգո նախագահ, քանի որ իմ անունը հնչեց կամ չհնչեց, ամեն դեպքում ակնհայտ էր, որ ինձ նկատի ունի Տիկին Գրիգորյանը իր բոցաշունչ արտիստիկ ելույթում, ստիպված նաև պիտի պատասխանեմ։ Տիկին Գրիգորյան, ոչ, ձեր դաշինքին չեմ ընտրել, առհասարակ չեմ պատկերացնում, թե ինչ պիտի տեղի ունենար, որ ընտրեինք ձեր դաշինքին։ Խոսվեց այն մասին, որ Գորիսեցին ընտրել է, Գիտիում է ընտրել, Գիտի, Արուշ Արուշանյանի հայրը Գորիսում գնացել է, ծեծել է ամեն մի դուռ, ասել է, սա քաղաքականության հետ կապ չունի, ընտրեք Արուշին, Արուշը ազատ արձակվի, կապ չունի, դուք Նիկոլին եք ընտրել, Քոչարյանին եք ընտրել, ոչ մի բանի հետ կապ չունի, խնդրում եմ ընտրեք Արուշին, Արուշը ազատվի։ Դուք այդ ընտրությունների արդյունքները վերցրել, բերել եք այս քաղաքական ամբիոն, փորձում եք կապիտալացնել որպես Ռոբերտ Քոչարյանի քաղաքական դիվիդենդ։ Այս մարդու նկարը որտեղ, որ տանեք դնեք, որտեղ, որ տանեք դնեք, նույնիսկ եթե Ռեալ Մադրիդի շապիկի վրա դնեք, էլ ոչ մի խաղ չի աղթել թիմը։ Ուր մնաց թե ընտրություն աղթեք, ուր մնաց թե ընտրություն աղթեք։ Ինչի՞ պիտի ընդհատեմ, որ իսկ ձեզ թվում ա մենք ձեր պես ենք, պարոն Մանուկյան, որ չենք կարողանում մեր ուժի առաջնորդին ընկերաբար դիմել։ Շարունակեք, պարոն Ալեքսանյան։ Եվ ուրեմն փորձում են այդ ամեն ինչը բերել, սարքել Ռոբերտ Քոչյանի քաղաքական կապիտալ, բա տեսակ մենք հաղթեցինք, դուք հարգելիներս չեք կարող հաղթել Հայաստանի Հանրապետությունում եւ ոչ մի ընտրություն ձեր անունով։ Հենա դաշնակցությունը Իջևանում մասնակցում է, դե թող հաղթի։ Կամ Տիկին Գրիգորյանը ասում է Կապանի անունից հայտարություն անելու իրավունք չունեն։ Ճիշտ է Տիկին Գրիգորյան, մենակ օրինակ դուք, ձեր ամուսինը ունի Կապանի անունից հայտարություն անելու իրավունք, որ կարծեմ կապանցի է ու կապանը այնքան է սիրում, որ կապանցի լինելով կապանում է ծառայել, եթե սխալվում եմ ներեք ինձ։ Սիրո մի բարձրագույն դրսևորում է ըստ երևույթի։ Ավարտեք, պարոն Ալեքսանյան։ Եթե մենք կապանի մասին խոսելու իրավունք չունենք, ուրեմն դուք խոսելու իրավունք չունեք ընդհանուր ու ընդհանրապես Հայաստանի մասին։ Ու ես նորից կապանցիներին կոչ եմ անում, որպեսզի այս խմբակցությանը ցույց տան իրենց տեղը, որովհետև Գևորգ Փարսյանը այս խմբակցության ու Ռոբերտ Քոչարյանի թեկնածուն է։ Քանի որ Տիկին Գյուրեղյանը կարելի ասել բացեց Պանդորայի արկղը դիմ ընտրությունների մասին խոսքով, ես երևի թե ձեր թույլ տվությամբ փակեմ այն։ Տիկին Գյուրեղյան, երբ խոսում եք դիմ ընտրությունների մասին ու կոչ եք անում չընտրել այս ուժին, բայց չեք առաջարկում օրինակ ընտրել ձեր ուժին, դա շատ լավ մատնում է այն քաղաքականությունը, որ դուք վարում եք այս դիմ ընտրություններում։ Հարգելի հայրենակիցներ, թույլ տվեք ձեզ ներկայացնեմ, թե ինչ են անում Դալիճի աջ հատվածում նստած մեր գործընկերները։ Ուրեմն նրանց PR մասնագետները վստահ են բավականին բարձր վարձատրվող մի խորհուրդ են տվել, ասել են, ի՞նչ թեկնածու ուզում եք առաջադրեք, ում ուզում եք բերեք, ինչ ուզում եք արեք, մենակ դուք մի գնացեք, մենակ թող ձեզ հետ չասոցացվեն։ Ու նույնը տեղի ունեցավ օրինակ Արուշ Արուշանյանի դեպքում Գորիսում, որտեղ որ մեր սիրելի Հայաստան խմբակցությունը ամեն կերպ փորձեց զերծ մնալ քարոզարշավին մասնակցելուց, ամեն կերպ զերծ պայել Արուշ Արուշանյանի անունը Ռոբերտ Քոչարյանի անունից, իսկ հետո էլ արդեն, երբ ընտրությունները կայացան, վերջացան, իհարկե բոլորիս համար հասկանալի եղանակով ու պատճառներով, փորձեցին ասեն, այ տեսակ մենք հաղթեցինք։ Հիմա ուզում եմ, սիրելի կապանցիներ, ասել ձեզ, որ նույնը հիմա տեղի է ունենում ձեզ մոտ, որ նույն մարդիկ, նույն Ռոբերտ Քոչարյանի թիմը, ով ամեն կերպ փորձում է իրեն հեռու պահել, դիստանցավորվել Գևորգ Փարսյանից, նույն կերպ սատարում է Գևորգ Փարսյանին։ Եվ ընտրելով Գևորգ Փարսյանին, դուք ընտրում եք Ռոբերտ Քոչարյանին և նրա թիմը։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր դեմքով մասնակցելուն, միտեղ ձեր դեմքով եք մասնակցում, Իջևանում։ Իջևանում հայ հեղափոխական դաշնակցությունը մրցում է քաղաքացիական պայմանագրի հետ իր դեմքով։
Այդ ընտրությունների արդյունքները ես խոստանում եմ կհրապարակեմ այս ամբյունից։ Տիկին Վարդանյան, հատուկ ձեզ համար, այս նկարում Հակոբ Հակոբյանն է, ազգային ժողովի պատգամավոր, Հայաստանի հանրապետական կուսակցությունից։ Այս նկարում Խոսրով Հարությունյանն է, նույնպես հանրապետական խմբակցությունից պատգամավոր, երկար տարիներ նաև այլ բարձրաստիճան պաշտոններ զբաղեցրած։ Այն արտահայտությունը, որ դուք վերագրեցիք մեզ, միսը թանկա թող կարտոֆիլ ուտեն, ձուլվել, ծնվել, երկնվել է Տիկին Վարդանյան այս երկու շատ հարգելի անձանց ձեռանք։ Այս երկու անձիկ, եթե թույլ կտաք շարունակել այս փոքրիկ պատմաքաղաքական էքսկուրսը, ներկայացրել են այդ պահի դրությամբ, այդ հայտարարությունը երկնելու պահի դրությամբ, ահա այս մարդու Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի քաղաքական հենարանը, նրա քաղաքական թիմը։ Բայց մի աստիճանել ավելի խորանամ այս շատ փոքրիկ ու շատ հակիրճ ձեր թույլտվությամբ իհարկե պատմաքաղաքական էքսկուրսում, Սերժ Սարգսյանն էլ իր հերթին հանդիսանում է այս մարդու Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի իրավահաջորդը, ընտրված իրավահաջորդը։ Հասկանում եք, այդ կարտոֆիլը, միսը թանկա կարտոֆիլ կերեք արտահայտությունը չի երկնվել հենց այդ երկու հարցազրույցների ընթացքում, չի երկնվել Խոսրով Հարությունյանի և Հակոբ Հակոբյանի այդ երկու հարցազրույցների ընթացքում։ Դա այսպես Ռոբերտ Քոչարյանի գծից, Ռոբերտ Քոչարյանից սկսած, միջև հենց այդ 2017 թվականի այդ չարաբաստիկ հարցազրույցը պարոն Հակոբ Հակոբյանի եղել է Հայաստանի Հանրապետության պետական իշխանությունների վարած քաղաքական գիծը, որովհետև այո, ժողովուրդը պիտի ուտեր կարտոֆիլ ու միս չուտեր, որպեսի շատերը Կիպրոսում օֆշորներ ունենային։ Կիպրոսը ասեցի, իշեցի պարոն Մանուկյան, ասում էիք, Կիպրոսում ձեր ընկերներն էին և դուք հպարտ էիք, որ այդ 4-5 հոգին եկել էին ու ինչ-որ արտահայտություններ էին անում։ Ինչպես գիտեք, պաշտոնական այցով Կիպրոսում էին գտնվում ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորությամբ, հարգելի գործընկերներ, ձեր թույլտվությամբ ներկայացնեմ, որ այնտեղ մի 4-5 հոգի մոտավորապես եկել էին և ամբողջ Կիպրոսի հայության անունից ինչ-որ հայտարարություններ էին անում, հետո ծիծաղելով գնացին 5 րոպե հետո, դրան հաջորդեց Կիպրոսի հայ համայնքի, Կիպրոսի զորավոր հայ համայնքի հայտարարությունների շարանը, կարելի է ասել, այդ 4-5 հոգի արկածախնդիրների, գործողությունների կապակցությամբ։ Եվ Կիպրոսի հայ համայնքը նշեց, որ իրենց անունից խոսել չի կարելի, պարոն Մանուկյան։ Իսկ ինչ վերաբերվում է այստեղ, նաև Կիպրոսում հնչող այդ տարատեսակ մեղադրանքներին ու վիրավորանքներին, ընկերներ, ես ուզում եմ մի բան ֆիքսել։ Եթե ձեզ թվում է, թե ձեր ամենօրյա խոսույթը պիտի լինի վիրավորանքը արմեզ, ես ձեզ վստահեցնում եմ, վիրավորանքի ու վիրավորանքին հաջորդած հնարավոր բոլոր գործողությունների փուլում ես վստահաբար չեմ զիջում ձեզնից յուրաքանչյուրին և գուցե մի քանիսին միասին վերցրած, ընդհանրապես չեմ զիջում, բայց ես կարծում եմ, որ քաղաքական խոսույթը Հայաստանում պիտի ավելի բարձր լինի դրանից, որովհետև եթե մենք գանք կանգնենք էստեղ ու իրար ասենք թուրք ու դավաճան, գուցե իմ ձայնը շատ ավելի բարձր լինի ու շատ ավելի հիմնավոր լինի, որովհետև երբ ասում եք Արցախը ուրանալը դավաճանություն է, շատ բարի, բայց եկեք ֆիքսենք, թե կոնկրետ ինչն է համարվում Արցախի ուրացում, կոնկրետ որ գործողությունից անդին է տվյալ մարդը արդեն Արցախը ուրացող։ Ես ունեմ դրա իմ պատասխանները։ Օրինակ ընտրակաշարք բաժանողը, բոլոր ընտրակաշարք բաժանած մարդիկ ուրացել են Արցախը, պարոն Մանուկյան, համաձայնեք այս մտքի հետ, թե ոչ։ Բոլոր քաղաքական ուժերը, որոնք երբևէ իշխանության են եկել կամ խորհրդարանում են հայտնվել ընտրակաշարքի բերումով, ուրացել են Արցախը, համաձայնեք, թե ոչ, պարոն Մանուկյան։
բոլոր այն մարդիկ, ովքեր թաթախված են եղել պետական համակարգում կոռուպցիայի մեջ, ուրացել են Արցախը, համաձայնեք թե ոչ, պարոն Մանուկյան, բոլոր այն մարդիկ, ովքեր գողացել են մանկատան երեխաների համար նախատեսված տների գումարները, զինծառայողների տարիների ծառայության բերումով նրանց հասանելիք բնակարանների գումարները, հասարակ, ամենահասարակ բանն եմ ասում, զինվորին հասանելիք այդ մայկա կոչեցյալը, ծելնյաշկա կոչեցյալը, նրանք բոլորը ուրացել են Արցախը։ Ես ավելին ասեմ, Արցախի ուրացումը ոչ միայն դավաճանություն, այլ Արցախի ուրացումը նաև Հայաստանի ուրացում է։ Բայց մի կարևոր փաստ կա, Արցախը, երբ որ դառնում է ընդամենը վահան, որից անդին չի երևում այն կեղտը, այն նողկալի գործողությունները, որոնք կատարվում են միայն ու բացառապես սեփական գրպանի հարստացման ու հաստացման ու մեծացման ուղղությամբ, դա ավելի մեծ ուրացում է, որովհետև տարիներ շարունակ ժողովրդին կանգնել ու ասել, մենք վատ ենք ապրում, որպեսի Արցախը պահենք, այնինչ իրականում վատ ապրում էր ժողովուրդը, Տիկին Վարդանյան, ինչպես արդեն ասեցի, ժողովուրդը միս չէր ուտում, կարտոֆիլ էր ուտում, որ իր պատկերացմամբ Արցախը պահվի, այնինչ, լրեք խնդրում եմ, այնինչ Արցախը պահելու փոխարեն մարդիկ հարստանում էին, մարդիկ տարբեր օֆշորներում ամենատարբեր չափերի գումարներ էին ունենում, չգիտես էլ թե ոնց, երբ պարոն Վարդևանյանը այստեղ ասում է, ձեր խոսույթը համընկնում է Ալիևի խոսույթի հետ, պարոն Վարդևանյան, ձեր առաջնորդի քաղաքական հենարաններից մեկի օֆշորն է համընկնում Ալիևի հետ, կներեք, իհարկե, հազար ներողություն, ռևանշիստական ուժեր ձևակերպումը Հայաստանի ներքաղաքական կյանքում տրվել է շատ ավելի վաղուց, քան տեղի է ունեցել 44-օրյա պատերազմը, ու հետևաբար Ալիևի խոսույթում հայտնվել է ռևանշիզմ բառը։ Շատ ներեղություն այս կապակցությամբ։ Ինչև է, ես կոչ եմ անում բոլորիս մնալ կորեկտության սահմաններում։ Ու կապչունի այս ամբյունից ելույթ ունենալիս, թե հարցազրույցների ընթացքում։ Որովհետև նորից եմ ասում, մի անգամ կարծես թե ականատեսը եղանք, բայց կարծում եմ կարիքը կա հիշեցնելու, որ երբ չափն անցնում են շատ հաճախ, պատասխանը կարող է ասիմետրիկ լինել։ Եվ հաճախ ողջույններ հորջորջացողը, օրինակ դրանից հետո կարող է միաուից այն կողմ ոչինչ չասել։